Ari, ek pai rari le bate trusere para pasha dori ta saeli. Սիրելի հայրենակիցներ, ռեժիմը ցնցումների մեջ է, հոգեվարքի մեջ է, սրանք արդեն չափուս համար անցել են, մարդիկ խաղաղ իրենց համար կանգնած, մեր ճանապարհը փակել են, չեն թողնում, որ ներս մտնեն գյուղ, և ասում էին, որ լրագրողների մուտքը պետք է ապահովեք, որ գնանք ռուսաբանել լրագրողները, և ներս մտան, և խոշտանգելով, բռնի ուշքիրաներով մարդկանց այստեղից տարավ։ Հայտնի չի ուր են տարել։ Հայտնի չի ուր են տարել։ Դուք բան դիտեք, կարող բանդայի պարագրուխներ եք դուք, կարող բան դիտեք, այ հարցագործներ, այ հարցագործ հրաման տվողներ, պատասխանեք տալու դրա համար, ինչ համա եք դեր մայ եպարկել, պարոն գնդապետ, պարոն գնդապետ, առաջ եկեք, պարոն գնդապետ, այդ ուսադիրը հավերս չի, ուսադիրը հավերս չի, Դուք տարվան ճանապարհը բացեք, մենք անցնում ենք։ Ոնց պատրաստական էիք, որ հանայիք եմ հանգեցին ապ։ Հանգավորինականություն չեն բացալի։ Հանգավորինականություն։ Մի խոսքով։ Ուրեք դեռ ձեր ճանապարհը փակել, դուք եք փակել, հերիք ես ստեք, այս ստախոսներ, այս ստի թագավորություն։ Ինչքոր կարելի ասել։ Մեր ճանապարհ չենք փակել, որ փակատել ենք, ասենք ձեզ հետ չենք խախելը։ Հերիքա։ Զոծոցի գատես։ Հրոսակով եկել այն փակել։ Դե դիտ վախեցով չկա։ Պարեք փակել։ Ինչ։ Ճանապարհը փակել եք, ասենք ձեր գործողություններն ապօրինի։ Լավ է։ Էլի մի քիչ չեն։ Խրող կարևորը խելագար են արա հանցավորի դեմքով կանգնել են։ Այս խոշտանգումների համար պատասխան եք տալու բոլորը հատիկ-հատիկ, հատիկ-հատիկ, մարդկանց որտեղ որ, մարդկանց որտեղ որ բերման եք ենթարկել, մեկա, այդ մի քանի ժամ հետո դուրս են գալու, ինչա գիտեք թե դրանով էլ տենց, բան արիք էլի ուրս էլ գործ է կարել, ձուկա ձեր գլխին։ Մեր պատգամավորներից, ով կավ, թո։ Միատ առակ չստեք որտեղ են տարել, որ բարժամողթեն տարել, մեր իրավապանները թող, իժևանի բարժամողթ կիտանեն, շատ առակ թող մոտենան, արդարակ են որ ապորին են բերման ենթարգվել, և առակ ռոպերների տասկմ էտ մարդիկ ազատ արձացել։ Որտեղ են բերման ենթարգվել։ Որտեղ են բերման ենթարգվել։ Հա ջուրը պայեք ես գնալ տենա որտեղ են բերման։ Թող եք գնալ տենա որտեղ բերման ենթարգվել։ Հիշտ է կապերը, հիշտ է ամպերը միկ պատմոտ է կանա։
ժամանա։ Ինչի՞ մարդու։ 5 ժամ, 5 ժամ պիտի մարդ։ Ապե, 5 ժամ խոսեք։ 5 ժամ։ Նախ դու խոսեք։ 5 ժամ ապերեմ։ Իրոպե, հարած գորա։ 5 ժամ ապերեմ։ Չի կարող։ Չեմ կարա։ 5 ժամ ապերեմ։ 5 ժամ առաջ են տարել։ 5 ժամ ասեմ մարդ մոտի կարա, չի մոտի կանը։ 5 ժամ առաջ են։ Շուտ չշտեք։ 5 րոպե չշտեք շուտ արի։ Ինչի՞ համար Բերմանի ընթարկեցին, կարող եք բարձաբանել։ Ինչի՞ համար։ Ինչի՞ համար։ Հավաքի իրականը։ Մի վարկյան, բացատրեք ինչի համար Բերման են փակել այդ մարդկանց դիմացը, չեք թող գալիս անցնեն։ Դե պատճառկուտի։ Ստացվել է, որ մարդիկ հավաքվել են այստեղ։ Պարոն գնա։ Ներողություն, իսկ որ պայից ստաց որոշեցիք, որ այստեղ հավաքա իրականացնել։ Ո՞վ հարավոտից է հենց նոր որոշեցի հավաքի մասնակցել։ Ինչ հենց էս պահին, ինչի գրքերը բորբոքվեցին է բանից հետո, երբ բանային հեռուստաընկերության խումբը երբ փորձում էր անցել դա արտանապես։ Մենք պարզաբանումներ էինք ուզում։ Ստանալ, միոպե, պարզաբանում ենք ուզում ստանալ, պարզաբանում։ Ես լսողությունից լավ եմ։ Հավաք չէ։ Հավաք չէ։ Եկան։ Հանգիստ ասեցի։ Եկան, լսեի։ Եկան, ասեցի, թող մեզ մոտենան։ Մեզ մոտենան, մեզ մոտենան, ձեր հետ եմ խոսում։ Մեզ մոտենան եւ պարզաբանեն։ Չեք ան, մեկ եք կանգնած այն որ կան։ Հայրը չեք հասկանում։ Ձեզ եմ ստե պարզաբանեցի։ Պարզաբանեցի։ Որ չպարզաբանեցի, ասի մարդ մոտեկանա, բացա խոսով չէ։ Ինձի հարց էս տվե, ասպես որ բաժին կամ համբերեք, ես հեսա կասեմ, չէ։ Բաց ասվեմ, սա հավաք չէ։ Գորում եք։ Չեք հասկանում, որ հավաք չէ։ Այդքան հասկացողություն չու, ոչ ստիկան եք հասկացողություն չունեք, այդքան։ Սա հավաք անելյան քիչ կտակ։ Հավաք չէ։ Բայց դուք մարդ եք, պարոն Բդոյան։ Ես ովքեր եմ սրան կար։ Հարա է։ Համբերեք ժողովը։ Պարոն Բդոյան, ինչից հետո որոշեցիք, որ սա ոչ ստիկան է կար։ Պարսը շխտայան դելանայի։ Լանայի ժողովուրդ։ Կամերա ցույց տվեք։ Միշտ գիրած, բարձր պայի, բարձր։ Միշտ գիրած ոստիկան ասմա ճանապարհը փակել են։ Այս մարդը ասմա Բադոյանը ասմա ճանապարհը փակել եք։ 5000 ոստիկան կա։ Նայեք, լրագրողներ ջան, նայեք, քանի շղթակա ոստիկանական։ 10000 հոգով կանգնել են։ Այս մարդը ասմա ճանապարհը փակել եք։ Հասկանում եք։ Հասկանում եք ես ինչ ստեմ։ Արա լավ, արա։ Սուտը ստիկաններից իծախնեք։ Միվարքյան, Միվարքյան, Արմոտա, վեր տվեք ես քաշկատակում։ Միվարքյան, ներողություն էլի։ Միվարքյան։